2023 թվականից առողջության համապարփակ ապահովագրությունը պարտադիր կդառնա աշխատող քաղաքացիների համար, բայց բոլոր հարցերը դեռևս հստակեցված չեն։ Առողջապահության նախարարությունը ներկայումս քննարկում է ապահովագրության ներդրման փուլային տարբերակը։ Քննարկել ենք, մեն ինչպիսի փոփոխություն կարող ենք իրականացնել, որպեսզի մեր բնակչությունը ֆինանսապես ավելի պաշտպանված լինի, եւ այն պահին, երբ որ իրեն կարիք լինի ստանալ բժշկական ծառայություն, ինքը կարողանա հանգիստ դիմել եւ առանց որևէ խոչընդոտի ստանալ ծառայությունը։ Դա էլ ասուտ, դա էլ են խափում, որ փող առնում։ Եվ որ ծայրահեղ վիճակում ես հայտնվում, այն ժամանակ ես միայն զգում, թե ինչքան կարևոր է ապահովագրված լինել։ Առողջության ապահովագրական համակարգին կամավոր միացած արձակագիր Աշոտ Աղաբաբյան իր մաշկի վրա է զգացել դրա անհրաժեշտությունն ու արդյունավետությունը։ 2 տարի առաջ սրտի խնդիր ունեցա, շտապ տարան եւ փրկեցին, կա հիվանդություններ, որոնք չեն մտնում ստենդավորումը, մտնում էր եւ դա կազմում էր, ասենք, 1.5-ից 2 միլիոն դրամի խնդիր էր առաջանում, որ ամսական 10,000-ով մենք դուրս եկանք այդ վիճակից։ Ըստ հայեցակարգի առողջության ապահովագրության գումարի կեսը կվճարի աշխատողը, մյուս կեսը գործատուն։ Մեր առաջարկն այն էր, որ ընդհանուր այդ փաթեթը, եթե փաթեթը փոփոխություն չենք իրականացնում, 6% ամբողջ պետք է վճարվի եւ դրա կեսը վճարի աշխատողը, մյուս կեսը գործատուն։ Կենսաթոշակառուների դեպքում ապահովագրական ծախսերը պետք է հոգա պետությունը, իսկ ուսանողների մասով այս պահին որոշում չկա։ Եթե 23 թվականից այդ ամեն ինչը ապահովագրվի ու անվճար լինի, անկեղծ ես շատ ուրախ կլինեմ, որովհետև շատ մարդիկ կան, որ խնդիրներ ունեն ահավոր լուրջ ու դրա կարիքը շատ ունեն, բայց իրանք ֆինանսական այդ վիճակը չունեն, որ կարողանան գնալ ինչ-որ հիվանդանոց, ինչ-որ ստուգումների անցնեն կամ առավելևս բուժվեն։ Նախարարության առաջարկով շատ բարձր աշխատավարձ ստացողը առավելագույնը կվճարի ամսական 60,000 դրամ եւ կօգտվի հավելյալ արտոնությունից։ Բարձր աշխատավարձ ստացողին հնարավորություն ենք տալիս, որ իր ընտանիքի անդամներից մեկին անվճար ներառի այդ ապահովագրական համակարգի մեջ։ Պացիենտը կարողանա օգտվել ինչպես պետական, այնպես էլ մասնավոր բժշկական հաստատություններից։ Ոլորտի պատասխանատուները հավաստիացնում են քաղաքացին հնարավորություն է ստանալու 90% օգտվել բժշկական ծառայություններից։ Չենք ներառել օրինակ պլաստիկ վիրահատությունները, ատամնաբուժական ծառայություններից հիմնական մի քանի ծառայություն ենք ներառել, բայց օրինակ թանկարժեք այլ ծառայությունները չեն ներառված։ Գումարների հավաքագրման համար մի քանի տարբերակ է առաջարկվում, որոնցից մեկը լիտվականն է։ Լիտվայում գումարը փոխանցվում է սոցիալական կամ կենսաթոշակային ֆոնդերին, վերջիններս էլ առողջապահականին։ Քննարկվող մյուս տարբերակը հետևյալն է։ Մենք մտածում ենք, որ պետական եկամուտների կոմիտեն հավաքագրումը կանի, մեր առաջարկն է, որ լինի պետական մեկ գնորդի համակարգ։ Իսկ ինչու են առողջության ապահովագրության համակարգի ներդրմանը զուգընթաց ցանկանում բժշկական ծառայությունները։ Նոր մոտեցումներ են միջազգային մակարդակով ի հայտ գալիս, նոր դեղորայք են ստեղծվում, որոնք որ բուժում են օրինակ անբուժելի հիվանդությունները, եւ սա է, որ թանկացնում է ԱՄԵԿ+ հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։